Բարի ողջույններ, իմ շատ սիրելի փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերի մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն կերպարները, մեր լավագույն բարեկամները և մեր ժամապահ Քերին, ով հիմա տեսախցիկի եթերից ձեզ ողջունում է։ Մինչ դուք ձեր գունավոր մատիտները, սպիտակ թղթիկները պատրաստ պահեք, ես ասեմ, թե մեր հաջորդ տարը որն է։ Այն մեզ կհուշի ներկիր ինքդ Քերի մուլտիկնիկի այբենարան գրքույկը։ Այ, բացում ենք էջը և այստեղ տեսնում ենք գեղեցիկ նկար, սիրելի փոքրիկներ, այստեղ պահակ պապիկն է, պինգվինը, հերվում պահպաղակի սառնարանն է և պտարը կենդանություն ստացած, սիրելի փոքրիկներ, այսինքն միանգամից մեր գրքույկը հուշեց, որ մենք ամենապաշտպանող պատվախնդիր տարի հետ ենք ծանոթանալու, իհարկե տպատարերի հետ։ Իմ լավ բարեկամներ, ուշադրություն, մեծատար պ, փոքրատար պ։ Պտարով այսօր մենք ձեզ հետ սովորելու ենք նկարել մուլտիպլիկացիոն պինգվին, շատ դյուրին ձևով եմ սովորեցնելու, քանի որ տարերը սովորում են 3-ից 6 տարեկան փոքրիկները, և տարը կսովորեք, մեր ամենապատասխանատու տարը, պտարը կսովորեք, և այդ տարով կնկարենք, իմ լավ բարեկամներ, պինգվին, վերջում ենք կախարդական սև մատիտը, սիրելի փոքրիկներ, դե սովորական մատիտ է, վարպետ մատիտը, ուղղակի մեր ձեռքում դառնում է կախարդական։ Ռետինե ջնջոց դուք սովորական մատիտով նկարեք, որպեսզի ռետինե ջնջոց օգտագործեք, սխալվելուց ուղեք։ Նախ, իմ լավ փոքրիկ բարեկամներ, թղթիկի կենտրոնական մասում ես կնկարեմ մեր պինգվինի, պտարով պինգվինի կտուցը։ Այսպես, այսպիսի մի պատկեր, սա կլինի կտուցը, այստեղ անձրևի կաթելի նման կթանցք, և իհարկե պետք է նկարենք նաև ներքևի կտուցը, այսպես ուշադրություն, խնդրեմ, տեսեք, քիթիկից մի քիչ վերև, այսպիսի մի պատկեր ենք նկարել, կոպերի նման, մեկ, երկու, մի փոքր ծուրտիկ ստացվեց, բայց ոչինչ, մի անհանգստացեք, եթե ծուրտիկ է ստացվել, ռետինե ջնջոցով սիրելի փոքրիկներ մաքրում եք, նկարում եք այնպես, ինչպես հարկն է։ Գծիկներ, քիթիկի, այսինքն կտուցի աջակողմյա և ձախակողմյա հատվածներում այսպիսի գծիկներ, կիսակալորիկ պատկեր, և սևիկներ, կարող եք կիսալուսնաձև անել, կարող եք ուղակի կալորիկ անել, ես կիսալուսնաձև կանեմ, այսպիսի մի պատկեր, թարթիչներ, ունքեր, սիրելի փոքրիկներ, և հիմա տեսեք, այստեղ փորիկն եմ նկարելու, սպիտակ մասն ենք նկարում, որը չի ներկվելու, հիմա նկարելու ենք ամբողջովին պինգվինի գլուխը, մեկ, երկու, թևիկները, մեկ, հայելու նման կրկնում ենք, երկու, և փորիկը, տեսեք ինչքան դյուրին ձևով մենք ձեզ հետ միասին կարողացանք պտարով մեր պինգվինին նկարել, հիմա լաստաթաթիկներն ենք նկարելու այս մասից, գծիկներ կարող եք անել լաստաթաթիկների վրա, պետք է ներկել, իմ լավ բարեկամներ, ես կտուցից կսկսեմ ներկել, կվերցնեմ բաց և մուկ նարնջագույն մատիտները, տեսեք բաց նարնջագույն մատիտով կնկարեմ վերևի, ավելի ճիշտ կներկեմ վերևի կտուցը, այսպես, ընդգծելով պատկերը, ներկում ենք բաց նարնջագույն, մուկ նարնջագույն, արդեն կներկենք ներքևի կտուցը, սիրելի փոքրիկներ, ուշադրություն, էլի ընդգծում ենք պատկերը և ներքում, վերջ, ապրեք դուք, ինչ ենք անելու, իմ լավ բարեկամներ, մուկ նարնջագույն մատիտով լաստաթաթիկները այսպես կընդգծենք գծիկներով ուղակի, մյուսը, ընդգծեցինք, հիմա նորից կվերցնենք բաց նարնջագույն մատիտը, սպիտակ թողված հատվածները կներկենք բաց նարնջագույն մատիտով, �
Շատ լավ է։ Որպեսզի մեր պինգվինին, այսպես ասած, սև չներկենք, ես կվերցնեմ մուկ կապույտ մատիտը, կարող եք նաև վերցնել մանուշակագույնը։ Եվ սևի փոխարեն, բացի փորիկից, դեմքից, այս պատկերից, ամբողջովին մնացածը ներկելու ենք կամ մուկ կապույտ, կամ ասենք կարող եք մանուշակագույն։ Փոքրիկներ կան, որ ուզում են ուղակի սևով ներկել, ինչպես իսկական պինգվինները, խնդրեմ, կարող են այդպես էլ ներկել, ուղակի ուզում եմ մեր պտարով պինգվինը ավելի գունեղ եւ մուլտիպլիկացիոն լինի, սիրելի փոքրիկ նկարիչներ։ Շարունակում ենք այսպես ընդգծելով ներկել։ Գլուխը ներկեցինք, վերջացրինք, սպիտակ թողված հատվածները անպայման լցրեք, այսպես։ Հիմա փորիկը կընդգծենք, քանի որ այն պետք է սպիտակ թողնենք, այսպես։ Փորիկի դրսի գծիկից ընդգծում ենք։ Հիմա թևիկներին կանցնենք։ Էլի նկարած պատկերը ձեր կապույտ մատիտով, մուկ կապույտ մատիտով ընդգծեք, հետո մեջը սկսեք արդեն լցնել մուկ կապույտ գույնով։ Որպեսզի գծիկներից դուրս չգաք, իսկ եթե դուրս եք գալիս, անպայման ռետինե ջնջոց օգտագործեք, օրինակ ես մեկ-մեկ դուրս եմ գալիս գծիկից, էլի ընդգծում եմ թևիկը, այս անգամ արդեն ձախ թևիկը, և սկսում եմ ներկել։ Եթե սպիտակ մասեր են մնում, մի անհանգստացեք, դա կարող է լինել նաև որպես փայլիկ, ձեռքի փայլիկը։ Հիմա փորիկն ենք ընդգծում, խնդրեմ, շատ լավ է, որպեսի սպիտակ աչկերը, սպիտակ դեմքից մի փոքր կարողանանք առանձնացնել, մենք դեղին մատիտով այսպես կոպերը կընդգծենք մեր պտարով պինգվինի և կզակը, փորիկի ձախակողմի հատվածն էլ, աջակողմի հատվածն էլ, այդպես կարելի է ընդգծել, վերցնել բաց կապույտ մատիտը, քանի որ նա կանգնած է սառցե բեկորի վրա մեր պինգվինը, այսպես ներքևի հատվածը ներկել բաց կապույտ մատիտով։ Վերևն էլ, ամպիկներն էլ կարելի է բաց կապույտ մատիտով ներկել, ուղղակի մեր հերոսին թղթիկից պոկելու համար։ Դուք սրա փոխարեն, սիրելի փոքրիկներ, կարող եք սառցաբեկորներ նկարել, կամ բնություն, ինչ ցանկանում եք, ըստ ձեր մանկական երևակայությամբ նկարեք։ Խնդրեմ, ավարտեցինք, շատ արագ ձեզ հետ միասին նկարեցինք մեր այս պտարով պինգվինին, եկեք նորից տառերի հետ ծանոթանանք, մենք որ տառը սովորեցինք, ամենապաշտպանող տառը, սիրելի փոքրիկ բարեկամներ, մեծատառ Պ, փոքրատառ Պ, պինգվին Ա, ահա մեր պինգվինը, եկեք ամփոփենք մենք այսօր ինչ արեցինք ձեզ հետ մեր հաջորդ տարի, այ բնանի ամենապաշտպանող, ամենապատվախնդիր տարի հետ ծանոթացանք, խնդրեմ, ահա նրանք, մեծատար Պ-ն, փոքրատար Պ-ն, պտարով նկարեցինք մեր պինգվինին, շատ դյուրին ձևով, աշխարհի ամենահեշտ ձևով նկարվող պինգվինը նկարեցինք, այս նկարները, սիրելի փոքրիկներ, կարող եք ուղարկել Քերի մուլտիկնիկին, մեր հասեով քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրների 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, անպայման ձեր նկարները ուրբաթորը կցուցադրեմ, կընթերցեմ ձեր նամակները, իսկ որպեսզի մեկ օր շուտ, սիրելի փոքրիկներ, դիտեք մեր այս հաղորդումները, ապա կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան էջում, մուլտիկնիկ YouTube-յան էջում։ Այսքան այսօրվա համար, իմ լավ բարեկամներ, ժամանակն է հրաժեշտի, մեր ժամապահ Քերին, մուլտ աշխարհի մեր բոլոր հերոսները, մեր լավագույն բարեկամները և Քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ, ասելով աշխարհի ամենաբարի խոսքը, Աստված ձեզ պահապան, այլ ո՞ւր դա։